Հարգելի պարոն Բայբուրցյան, հարգելի պարոն Փանոսյան, հարգարժան պարոն Քոուի, հարգարժան տեկին Շիրվանյան, սիրելի հյուրեր եւ ներկաներ։ Ուրախությամբ տեղեկացա Կալիֆոռնիայի համալսարանի Նարեկացի հայագիտական ամբիոնի եւ Մելքոնյան համաշխարհային նախաձեռնության հիմնադրամի համատեղ ծրագրի մասին՝ իրականացնել ապրող Սփյուռք խորագիրը կրող ձեռնարկ, որի ընթացքում քննարկվելու են հայոց լեզվի ուսուցման եւ նրա կենսունակության պահպանման հարցերը, շեշտը դնելով Սփյուռքի երիտասարդության շրջանում հայոց լեզվի եւ հայ մշակույթի իմացության մակարդակը բարձրացնելու հնարավորությունների վրա։ Ապրող Սփյուռքը հարթակ է, որը հնարավորություն է տալու քննարկել Սփյուռքում հայոց լեզվի դասաբանման մոտեցումների եւ մեթոդների, ինչպես նաեւ կենթանի լեզվի պահպանման ու տարածման հիմնախնդիրները։ Հայոց լեզուն եւ հայ մշակույթը հայ ինքնության պահպանման գրավականը հանդիսացող ազգային արժեքներից են։ Հետևաբար այսպիսի քննարկումները շատ կարեւոր են, մանավանդ Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրենակիցների մոտ ազգային ինքնագիտակցության մակարդակի բարձրացման տեսանկյունից։ Դատելով հայտագրում ներկայացված անվանի հայագետների ու գիտնականների ցանկից, վստահաբար կարող եմ ասել, որ քննարկումներն անցնելու են շատ հետաքրքիր մթնոլորտում եւ լինելու են արգասաբեր ու արդյունավետ։ Հպարտությամբ պետք է նաեւ նշեմ, որ այսօր Կալիֆոռնիայի համալսանի մասնագիտական ուղղվածություն ունեցող ամենահին, ինչպես նաև Հայաստանից դուրս գործող ամենամեծ եւ հեղինակավոր հայագիտական կենտրոնի Նարեկացի հայագիտական ամբիոնի 50-ամյա հոբելյանն է։ Ուստի հատկանշական է, որ այս հուշ կարևոր թեման արծարծվում է հենց այսօր։ Ամբիոնը ներկայումս գրաբարի ժամանակակից արևելահայերենի եւ արևմտահայերենի ուսուցմամբ, ինչպես նաև դասական, միջնադարյան եւ արդի հայոց լեզվի հայ գրականության եւ մշակույթի վերաբերյալ ուսումնասիրությունների միջոցով փորձ է անում զարկ տալ ԱՄՆ-ում հայկական ստեղծագործական մտքի զարգացմանը։ Տարիներ շարունակ ամբիոնը զբաղվել է հայ ազգի պատմության կարևորագույն դրվագների հետազոտմամբ, ուսումնասիրություններ կատարել եւ օբյեկտիվորեն մեկնաբանել դրանք, նպաստելով ազգային կրթական լեզվական եւ մշակութային մտածողության պահպանմանը, հայագիտական ոլորտի զարգացմանը։ Հարգելի պարոն Քոուի, անգնահատելի է Նարեկացի հայագիտական ամբիոնի դերը հայապահպանության, հայ մշակույթի պահպանման եւ տարածման գործում։ Ամբիոնի դասախոսների ու ուսանողների կողմից իրականացվող հետազոտություններն ու վերլուծությունները վստահ են, որ նպաստում են ուծացման դեմ պայքարին։ Ջերմորեն շնորհավորում եմ ձեզ այս հոբելյարի կապակցությամբ եւ մաղթում անսպար երանդ ու բեղնավոր գործունեություն։ Վստահ եմ, որ Նարեկացի ամբիոնը հետագայում եւս կնպաստի հայ ազգային մշակութային ժառանգության պահպանմանն ու տարածմանը, Հայաստան-Սփյուռք կապերի ամրապնմանը, ինչպես նաեւ իր աշխատանքներով կոժանդակի հայագիտական ոլորտում առաջնակարգ հետազոտությունների աճին գիտական քննության ու վերլուծության ենթարկերով պատմական նշանակալից դեպքերն ու երևույթները։ Հարգելի ներկաներ, ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Մելքոնյան համաշխարհային նախաձեռնություն հիմնադրամին, որի իրականացրած ծրագրերը միտված են զարգացնելու նոր ժամանակակից հայկական մշակույթ եւ ձևավորելու համաշխարհային քաղաքացիներ։ Հարկ է ընդգծել, որ չնայած դեռևս վերջին տարիներին սկսած գործունեությանը, այն նոր շունչ է հաղորդել պատմական եւ խորհրդանշական արժեք ներկայացնող հայկական հաստատություններին, նպատակ ունենալով պահպանել եւ ապահովել դրանց կենսունակությունը տնտեսապես ավելի կայուն, այլընտրանքային եւ ստեղծագործական մեթոդներով։ Շնորհակալ եմ այս ծրագրի բոլոր կազմակերպիչներին եւ մասնակիցներին։ Վստահաբար կարող եմ ասել, որ այսօր լինելու է արգասաբեր քննարկում, որն իր դրական արդյունքն է տալու թե Նարեկացի հայագիտական ամբիոնի եւ թե Մելքոնյան համաշխարհային նախաձեռնություն հիմնադրամի հետագա գործունեությանը եւ նպաստելու է հայագիտության ոլորտի զարգացմանը։
հաճելի եւ բովանդակալից օր եմ մաղթում բոլորիդ։